աշխարում յուրաքանչյուր երկրորդ մարդ առավոտյան դժվար է արթնանում։ Արթնանալիս էլ իրեն միայնակ ու դժբախտ է զգում։ Այդ երևույթը շատերը որակում են որպես առավոտյան դեպրեսիա և ակամա հիշեցնում հարևանների ինքնաբուժման խորհուրդները։ Սակայն մինչ դրան անցնելը հասկանանք, թե որոնք են առավոտյան դժվար արթնանալու պատճառները։ Գիտնականների դիտարկմամբ մարդիկ, ովքեր ուշ են արթնանում, նրանց բիոռիթմը, այսինքն կենսաբանական ժամացույցը դանդաղ է աշխատում։ Գիշերը ժամը 2-ին կամ ասենք 4-ին քնելու պարագայում շատ դժվար կլինի վաղ առավոտյան արթնանալ։ Նման անձանց մոտ ներքին ժամացույցն աշխատում է ավելի շատ, քան 24 ժամը։ Այնպես որ հենց կենսաբանական ժամի պատճառով է, որ մարդը վաղ առավոտյան դժվար է արթնանում։ Պրոցեսը մշտական դժգոհության, չբավարարվածության դառնում է շատ լուրջ հիմք, որպեսզի մարդիկ անկախ նրանից, թե իրենք որ ժամին են պարկում քնելու, որպեսզի մարդիկ առավոտյան արթնանալիս նախ արթնանան դժվարությամբ կամ նույնիսկ եթե արթնացել են, ապա չարթնանան բարձր տրամադրությամբ, որովհետև առկա է շատ ավելի գլոբալ ընկճվածություն այն իրականությունից, որում իրենք գտնվում են։ Պարզվում է առավոտյան դժվար արթնանալու պատճառը HDEC2 գենի բնածին մուտացիան է, որը բոլորովին էլ կապ չունի քնի ժամերի հետ։ Ուղեղում ավելի կոնկրետ հիպոտալամուսում տեղակայված նյարդերն են պատասխանատու մեր կենսաբանական ժամացույցի համար, որն արձագանքում է առավոտյան լույսին և օրգանիզմին հայտնում, որ պետք է արթնանալ։ Իսկ առավոտյան էներգիայի պակասի զգացողության պատճառը արյան մեջ շաքարի մակարդակի նվազումն է, քանի որ մարդն առհասարակ գիշերը հաց չի ուտում։ Եթե մենք փորձենք խոսել նաև կենսաբանական պատճառներից, ապա կա մի շարք վածովրույթներ, որոնք մենք հավատարիմ ենք մնում և իրենք նույնպես իրենց բացասական հետքը թողնում են։ Օրինակ, նու գաղտնիք չէ, որ շատ շատերս մեծ դժվարությամբ ենք հեռանում սոցիալական կայքերից, մինչև վերջին պահը այսպիսի մի կատակ կա, երբ ասում են, եթե դու ուզում ես ասես, որ դու իսկապես կամքի ուժ ունես, ապա դու պետք է տեսնես սոցիալական կայքում, որ ստացել ես նոր հաղորդագրություն, բայց անջատես համակարգիչը և գնաս քնելու։ Անգամ գեղանկարիչ ճարտարապետ Լեոնարդո Դա Վինչին քնում էր 1.5 ժամ և դա չէր խանգարում նրան նորմալ ստեղծագործել։ Իսկ կոլումբիացի գրող Գաբրիել Գարսիա Մարկեսի հրաժեշտի նամակը հոդվածում նշվում էր, որ ամեն անգամ, երբ մենք փակում ենք աչքերը, կորցնում ենք լույսի 60 վայրկյանը։ Առավոտյան դժվար արթնանալու մյուս պատճառներից մեկն էլ մասնագետների համոզմամբ տաքից դեպի ցուրտ եղանակի անցումն է, երբ արևի լույսը նվազում է և մեզանից շատերի կյանքը գորշ գույներով է լցվում։ Վատ երազը և մոտիվացիայի պակասը ևս կարող են տխուր առավոտ խոստանալ, սակայն բիոռիթմի վրա կարող են ազդել նաև այլ գործոններ, ինչպիսիք են օրինակ սենյակի լուսավորությունը կամ ժամային գոտիների փոփոխությունը։ Յուրաքանչյուր անհատական դեպք ունի նաև իր նախապատմությունը և իր պատճառները և կարող են լինել նաև առանձին անհատների մոտ կենսաբանական շատ լուրջ խնդիրներ և վիտամինների պակասը և գերհոգնածությունը, որոնք որ նույնպես ի վերջո նպաստում են այս նույն արդյունքի, բայց նույնիսկ կենսաբանական դժվարություններ և խնդիրներ ունեցող անձինք, եթե կարողանան ներքին հավասարակշռվածությամբ հոգևոր ներդաշնակությամբ ապրել իրենց առօրյան, իրենց կենցաղը, ապա շատ և շատ մարդկանց համար այս խնդիրը կդառնա ոչ արդիական։ Նրանք, ովքեր ուշ են քնում, հակված են դեպրեսիայի, ավելի հաճախ են տարապում ավելորդ քաշից և ունեն վիտամին D-ի պակաս։ Մինչդեռ լավ քնելը բարելավում է հիշողությունը, ուղեղի աշխատանքը բարձրացնում է հարբուխային վիրուսների և ստրեսի հանդեպ օրգանիզմի դիմադրողականությունն ու ապահովում օրվա համար անհրաժեշտ էներգիայով։ Եթե մարդ կարողանում է դնել և կարողանում է գտնել իր համար ժամանակ, որպեսի օրվա ընթացքում որոշակի ժամանակ այնուհանդերձ նա կարողանա հատկացնել իր անձին, այս դեպքում ենք չենք խոսում եսասիրության մասին, այս դեպքում ենք խոսում ենք ուշադրության մասին սեփական անձի նկատմամբ, դա կարող է լինել և անհրաժեշտ շփումը հարազատների հետ, որը որ նույնպես կյանքի ռիթմի արագության հետ շատ քչանում է մեր կյանքում և նույնպես շատ լուրջ ստրեսային նախապայման է։ Իրականում առավոտյան ավելի շատ գործ կարելի անել, քան օրվա մնացած ժամերին։ Այդ պատճառով, եթե ուզում ենք առողջ և ամուր նյարդեր ունենալ, անհրաժեշտ է բավականաչափ քնել ու ճիշտ սնվել։ 7-ից 8 ժամը բավական է ամբողջովին լրացնել օրգանիզմի քնի պահանջը։ Փորձենք 1 ամիս շուտ արթնանալ։ Այդ ժամանակ կնկատենք, որ մեր օրգանիզմը ինքը մեզ կարթնացնի համապատասխան ժամին։ Յուրաքանչյուր առավոտ 10 րոպե անց պետք է դուրս գանք անկողնուց և թեթև մարզվենք։
որից հետո 15 րոպե ցնցող ընդունենք, հաճելի երաժշտություն լսենք եւ տխուր մտքերով սենյակը լցնելու փոխարեն ննջասենյակը լուսավորենք ու համեղ նախաճաշով համեմենք մեր օրվա սկիզբը։ Ինչպես ասում են, ամեն խնդիր իր լուծումն ունի, առավոտյան դեպրեսիան եւս։ Ընդհանրապես հարկավոր է ամեն օրվա համար հետաքրքրություն ստեղծել եւ գիշերը ուշ չքնել, անգամ եթե շատ գործեր կան անելու։ Եվ ամենակարևորը, մի մոռացեք, որ առողջությունից կարևոր միայն առողջությունն է։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։